մանավանդ եթե մենը համերգներ եւ լուրջ բաներ, ուրեմն իրենք ինձ կարևոր մարդիկ են, ուրեմն մենք շատ հարազատ ենք արդեն։ Ուզում եմ հատուկ շեշտել հիմա Մարտին Մկրտչյանի մենահամերգը, որովհետեւ հենց հիմա որ ասեն կրկնվում է մենահամերգը, մենք միայն ուրախանայինք, որովհետեւ այն աուրան, այն տրամադրությունը, որ մենք ստացել ենք այդ օրը, աննկարագրելի էր։ Հանդիսատեսի կողմից։ Հանդիսատեսի կողմից եւ առաջին հերթին երգչի կողմից։ Դա շատ կարեւոր է։ Դա ինքը դրական է, դրանից է հենց ամենակարևորը։ Ինչպես դրական անձնավորություն, շատ քիչ է։ Էմոցիոնալ, այսպես ինքն էլ էր հիվանդ, այդ օրը ես էլ էի հիվանդ, տակությունով երկուսս, բայց երկուսս էլ բոլորս էլ բեմ բարձրացանք, մոռացանք մեր խնդիրները, թողեցինք կուլիսներում։ Ահա։ Ու անցել է հոյակապ համերգ, չգիտեմ, ես անձամբ իմ աշխատակից շատ գոհ եմ, իմ Մարտինի նվագախումբի եւ այլն։ Հետո արդեն մնացածը մեզ թե ինտերնետով, թե հեռախոսներով եւ այլն միայն լավ բաներ էին ասում, դա արդեն մեզ համար ամենակարևոր բանն է, այսինքն ստացվել է, ստացված է։ Շատ լավ։ Շատ որակով է անցել։ Ես էլ կարող եմ փաստել, որտեվ ներկա եմ եղել, այնպես որ ուղղակի ինչքան էլ մեր ընկերները շատ լինեն, քիչ լինեն, ամենայն դեպս կան մարդիկ, որոնք կարող են նաև չերկել։ Իհարկե, բայց ներկայությունը արդեն մեզ բավական իր դրական աուրայով։ Մենք ունենք հեռուստադիտող, տեսնենք ինչ կարծիքի։ Ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև։ Ողջույն։ Ողջույն ամենաբար։ Ահա։ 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 Լավ։ Ահա։ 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 Հայկական տարբերակը դուրս է եկած։ Խնդրեմ։ Շատ լավ հարցեր, հա։ Շատ շնորհակալ ենք, շնորհակալ ենք, մնացեք մեզ հետ ուղիղ եթերում, իմ կարծիքով պարզ էր Վիկ ջան հարցը։ Ոչ ռուսական, այլ արտերկրյան շուկայում, որ հետևում եք եւ ինչու՞ չէ նաեւ հավանում եք։ Ինձ թվում է արտասահմանյան շուկայում բոլորին հետևում ենք եւ բոլորին հավանում ենք, որովհետեւ դեղի աստղերի մասին ավելորդ է խոսելը, որովհետեւ այն ինչ որ տեստում ենք մենք, ինչ որ անում են իրենք, ես կերազում եմ, որ մի օր վերջապես այդ ոնց ասեմ, այդ շուկան մեզ մոտ էլ մտնի, որովհետեւ ինչքան էլ որ մենք ունենք, չեմ ուզում ոչ ոքին բողոքել կամ ինչ-որ բաներ ասել, արդեն ահագին բարձր մակարդակի վրա է մեզ մոտ շոու բիզնեսը, բայց այն աշխատասիրությունը, որ ունի ինձ երկիչը, դեռ չեմ կարող դրա մասին խոսել։ Երկիչը, այո, առաջին հերթին երկիչը, որովհետև երկիչը չի մտածում նրա մասին, որ այնտեղ միայն ինքը բեմ դուրս գա երկի, արդեն լավ է։ Այո, երկիչը առավոտը զարթում է, մտնում է դահլիճ, առաջինը պարելու սպորտի, որ ինքը լինի սպորտային վիճակում, որպեսզի կարողանա պարելով երկի life։ Դե դրա համար էլ ասում են, որ այնտեղ շոու բիզնես կա, մեր մոտ էլ չկա, ինձ անեց էլ գրեթե բոլորը նեղանում են, ասում են։ Ես հիմա ուզում եմ խոսել մի բանի մասին, որը ինձ համար շատ կարևոր է, եւ ես շատ ուրախ եմ, որ արդեն որոշ մարդկանց մոտ արդեն դա մտնում է։ Մենք արդեն մեկ ամիս է, այսինքն պարել պարողների հետ, լավ, հատուկ գալ պարապել, ահա, լինել պարային ֆորմայի մեջ, որ կարողանա բեմում ինքը պարի երկի, եւ ել ավելի բնականաբար արդեն հետաքրքիր կնայվի երկիչը։ Համաձայն եմ։ Ուզում ա ամենա գեղեցիկը լինի, ով լինի, մենակով ինչքան էլ լավ երկես, ինչ էլ անես, դա ոչ ոքին հետաքրքիր չի, եթե պատկերացրա դու կանգնես մենահամերգ, մեկին եկել ես լսելու, ամենա լավ երկիչը թող լինի, ամենա գեղեցիկը եւ չգիտեմ ով։ Սովորական դու կարող ես իրան անընդհատ լսել։ Եթե դու չտեսնես շոու, եթե դու չտեսնես, գոնե ինքը լավ շարժվի։ Հիմա ես արդեն մեկ ամիս է աշխատում եմ Միրանի հետ Ծառուկյան, ես ուզում եմ խոսել իր մասին, որովհետև ինքը ինձ համար առանձնանում է բոլորից, եւ ինքը
բնականաբար երկիչ է, ոչ թե դերասան, իրան դիմա շատերը գիտեն որպես դերասան, բայց եկեք չմոռանանք, որ ինքը շատ շուտվանից երգում է եւ բավականին լավ։ Հիմա ինքը մեկ ամիս է հատուկ գալիս է պարապելու, պարեր է սովորում, սպորտային վիճակի մեջ է մտնում։ Փորը մաշացրել է անպայման։ Մենք աշխատում ենք այդ ուղությամբ ու օրոգիշեր ինքը աշխատում է, որպեսզի բեմում լինի ինքը հետաքրքիր։ Տեսեք, ինքը այսօրվա մեր շոու բիզնեսի ամենագեղեցիկ, կարելի ասել, ամենա գեղեցիկ տեսքով, որակյալ ձայնով, հիանալի կարողանում է երգել։ Բայց ինքը մենակ դրա մասին չի մտածել, ինքը եւ իր պրոդյուսերը։ Մարդ ամեն օր աշխատում է, որպեսզի հետաքրքիր լինի ինքը բեմում պարելով։ Ուզում եմ ասել, որ ինքը հիանալի է պարում։ Ինքը շատ շուտով արդեն կտեսնեք իր փոփոխությունները։ Մարդ, որ շատ գեղեցիկ պարում է, շատ գեղեցիկ երգում է, ու ամեն ինչ անում է, որ իր ունկնդի, ովքեր որ իրեն նայել են, լսարանին է, իր լսարանը իրան հետաքրքիր լինի եւ էլ ավելի իրան սիրեն եւ հարգեն։ Շատ լավ, դե ինչ հարգանքներս նաև Միրանի պրոդյուսերը Սաշային, ես իզուր չէ, որ ասում եմ, Միրանը վերջի ժամանակատվածում դարձել է Միրան Ջեքսոն։ Առավել եւս երբ որ տեսնում եմ համերգային ծրագրի ընթացքում ինչպես են վերաբերվում լսարանը, ինչ է նրա մարանում, հասկացել եմ, որ քիչ հետո, ասենց որ գնա Միրանի դեմքով արդեն վերնաշապիկներ են հագնելու, այնպես որ լավ է շո։ Այո, եւ այդպես է լինելու։ Մեր Փաստորեն Վիկա ջան սկսել է աճել։ Այո։ Մենք ունենք հերոստատիտող, տեսնենք Միրանի երկրպագունը, թե իմ, թե Վիկայի։ Ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Ողջույն։ Ողջույն ամեն ձեզ։ Այդ շուտով գտեք գույները։ Հետաքրքիր գեղեցիկ կարող է ստացել ծրագրման։ Շնորհակալ ենք։ Ինձ մի հետաքրքիր հարց։ Ինչի խմբում բաղադրիչ չեն ընդգրկված։ Եթե հնարավորություն լինի, դուք կարող եք ընդգրկվեք։ Անպայման, երկու ձեռքերով պատրաստ եմ։ Լավ։ Ես ինքսել եմ ուզում զբաղվել լինելով սպորտսմեն, դերասան, ուզենայի նաև լավ բարի։ Ինչու ոչ։ Հիմնականում ասենք ունեցա, որ բոլոր արվեստագետները շատ ցանկալի է, որ լավ բարել իմանան։ Այնօր խոսում էինք Միրան Սարգսյանի մասին, այսինքն երկիչ լինելով նաև ուզում է բարել եւ լավ բարում է։ Դա լավ կլինի բոլոր մեր երկիչ երկիները ունենան այդ հնարավորությունը, բարել, լավ բարել բեմում։ Այսինքն շատ կարևոր է ոչ միայն երգել, այլ նաև բարել։ Համաձայն եք ձեզ հետ։ Շատ շնորհակալ ենք, հարցին էլ կպատասխանի հենց ինքը Վիկան, հուսով այս հարցը շատ-շատ են տվել Վիկային։ Այ շատ-շատ են տվել ու չգիտեմ, այդքանից հետո ինչու տղաները մեզ ոչ են ընդունվում։ Երևի ժամանակը մեր չի հերիքում դասարաններ վերցնել, որպեսզի տղաներ գան աշխատեն։ Իսկ եթե պարողներ են արդեն կայացած, ուզում են հավաքականում ընդգրկվեն։ Գիտեք, եթե համերգ է լինում, որտեղ կարիք է լինում տղաների, ես անպայման շատ խմբեր կան ինձ վարձում եք իմ գոլեգաները, ու որ ես խնդրում եմ, ոմանց ասում եմ, որ եկեք միասին համերգ անենք, որովհետև տղաների կարիք կա, շատ են եղել նման համերգներ կամ նկարահանումներ կամ տեսահոլովակներ, բայց հատուկ որ տղաներ ընդունենք եւ աշխատենք իրենց հետ, դեռ դրան չենք ասել, որովհետև իրոք չունենք այդ ժամանակը։ Փաստորեն տղաների հետ առանձնատու ժամանակ պետք է անցկացվի, չեմ հասկանում։ Չէ, նկատի ունեմ, որ էլ ավելի ժամեր է պետք մեզ ավելացնել, որովհետև մենք եթե ամեն օր ժամը 4-ից սկսում ենք եւ 9:30-ն ավարտում ենք մեր աշխատանքը, չգիտեմ, էլ քանիսին գանք եւ քան մինչեւ քանիսը մնանք, եւ մի փոքր դժվար է տղաների հարցում, որովհետեւ չեմ տեսնում այն աճը տղաների մեջ։ Ամեն դեպքում հայկական տղաներ են եւ մտածում են լրիվ ուրիշ ձեւ, մեզ շատ դժվար կլինի իրենց հետ աշխատել։ Չեմ ուզում ինչ որ բաներ ասել, բայց իմ կարծիքով դուք երբևիցե տղաներ չեք ունեցել փաստի շուրջ մտածել եք, որովհետեւ տղաները որ գան, ինչքան էլ գան, պետք է բնականաբար կան սիրուն աղջիկների համար, այն որ ասում տուն տեղ կթողեն, ծառայությունը կմոռանան, կգան Ամարասում, որպեսզի սիրուն աղջիկների կողք կլինեն։ Դե հնարավոր է, բայց ասեմ ամուսնանան աղջիկների հետ, գոնե տենց աճենք։ Բայց բարք ասում, մեր աղջիկները այդ կարիքը չունեն, իրանք որ որ ուզեն ամուսնանան, հաստատ կամուսնանան, բայց կարևորը իրանք դեռ տաս դու։ Ամենից ես չեմ տալիս իրանց։ Իսկ մեզ մոտ միշտ այսպես ինչքան հյուր էինք լինում, ասում են տղաների մուտքը խստի վարկելվում է, դրա մասին բոլորը գիտեն, եւ բոլոր տղաները իմացել են, որ անիմաստ է դիմելը։ Անիմաստ է դիմել Ամարաս, որովհետև այնտեղ լրիվ ուրիշ վիճակ է։ Այնտեղ աղջիկների
աղջիկներն են տիրում, ղեկավարում եւ այլն։ Շատ լավ, ես համոզված եմ, որ հենց հիմա շատ ծնողներ են նաեւ մեզ դիտում։ Եվ բնականի արդեն հարգանքներս ձեզ, որ հաշվի եք առնում, որակավորում ստացած մասնագետների մոտ եք տանում ձեր երեխաներին, որովհետև հետո ամեն օր ես եթերում հենց պարթեմանը լինում, քարոզում եմ այս թեմայի շուրջ խոսում եմ, ասում եմ, խնդրում եմ ուղղակի։ Իմացեք, թե ընդհանրապես սիրում ենք, չի ասել, պարողի կամ պարուսացի ուղն ու ծուցքը չիմանալով դուք ինչպես եք երեխային հանձնում տալիս նրա ձեռքը։ Հետո էլ դժգոհում եք, չնայած ծնողների մոտ ամենաառաջի թույլկետը է դա, չէ՞, որ հենց մի շաբաթ երեխան բարի չի գնացել, ինչի՞ իմ երեխան առաջի շարքում չի կանգնում, եւ ինչու՞ իմ երեխան այդ համերգը արդեն երկու ամիս իմ երեխան համերգի չէ։ Ձեր մոտ այդ թեմաները շատ են շոշափվում։ Գիտեք, եթե լավ չի մանում մեր ուղն ու ծուցը, ոնց որ դու ես ասում, կարող է շփոթվի ծնողը նման հարցով մեզ դիմի, բայց ինչ վերաբերվում է ժողովրդական պարի բաժնին, այսինքն իմ հայրիկի մոտ, դրա մասին խոսք չի կարող գնալ, որովհետև իմ հայրը շատ խիստ է վերաբերվում բոլորին, ու իր համար բոլորը մեկ են, ու ինքը պետք է որոշի ամեն ինչ, իր համար ես էլ եմ սովորական պարող շարքային, ես չգիտեմ ինչ պետք անեմ, որ ես իրան էլ հիացնեմ, որովհետև ինքը շատ պահանջկոտ է եղել նույնիսկ իմ հանդեպ, քրոջս հանդեպ, դրա համար երևի հասել ենք ինչ-որ մի բանի, ես մի անգամ չեմ տեսել, որ ես տուն մտնեմ ու ինքը ասի, ապրես, դու ամենալավն ես, ես երբևիցե նման արտահայտություն չեմ լսել, ու ես միշտ եկել եմ ու ասել եմ, պապա, սա ոնց էր, ինչ էր, ինքը միշտ ինչ-որ բողոքական բան ասել է, դա էլ ավելի ինձ տարել ան նրան, որ ես ձգտեմ էլ ավելիին, որակին, այո, դա շատ կարևոր բան է, իսկ եթե տանը դնես անընդհատ քո երեխային, ասես դու ամենալավն ես, լավն ես, այդ երեխան ոչ մի բանի չի հասնի ամեն առումներով, թե պարի, թե չգիտեմ, կյանքում ինձ թվում է չի հասնի ինքը այն ամենալավ բաներին։ Շատ լավ, ես ուզում հարցը սղել Լաուրիտային եւ Մանային, ես գիտեմ, որ պետք է անպայման խմբում լինի, ինչ ուզում է լինի, լավ պարող, վատ պարող, դա արդեն ուրիշ խնդիր է, բայց պետք է լինի ընտանիք, օջախ, ինչպես իրում ենք ասել, ջեր մտնոլորտ, եթե լինում են թեմաներ, որ մեկը մյուսին չի հասկանում, լինում է, որ վիկայից թաքուն, արդեն մեկը սենց տենց դրա մասին գրեթե բոլորը կիմանան, վիկայից թաքուն որոշմամբ թեթև ժողով անել այդ հարցը առանց վիկայի լուծել, տենց դեպքեր եղել են։ Չէ, չի եղել, չէ, իրան ժամանակ չի եղել եւ չի լինի, այսինքն թեթև այդպեսի թեմայի մոտ հիմա մենք չենք թույլ տալիս խոսախոսա, լավ դու խոսի։ Ասա մանը ջան, փաստորեն մեծ փոփոխություն է եղել։ Այո, կազմային առումով փոփոխություն եղել է, Վիկան ասի դրա մասին, բայց այդպիսի ժողով արդեն 4 տարի է, ինչ Վիկայի մոտ արդեն ամարացվում, բայց այդպիսի բան չի եղել։ Միշտ հասկացել ենք իրար, եթե ինչ որ մի բան չի եղել, հաստատ գտել ենք լուծումը ու շտկել ենք ամեն ինչ։ Մեզ մոտ ամբողջ օրվա կեսը մենք որ միասին ենք։ Ահա։ Արդեն ընտանիքն է, միշտ ասել եմ, սա մեր ընտանիքն է ու մենք կապված իրար հետ մեջք-մեջքի պետք է լինենք, մանավանդ այս երեքս, որովհետև կարևոր մասն է կազմում։ Այսինքն, եթե ես կարող եմ հանգիստանը մնալ այդ օրը, ես գիտեմ, որ ունեմ երկու այնպիսի աշխատող, այնպիսի մասնագետներ, որ իմ գործը չի տուժի դրանից։ Իսկ դա շատ կարևոր է ղեկավարի համար, որ մարդ ես հանգիստ մի օր տանը մնամ։ Վստահելի դեմքեր։ Այո, իսկ ինչ վերաբերվում է, որ այդպես ինչ որ ժողովներ եւ այլն, ժողովներ եղան առաջվա թիմի հետ։ Երբ որ ես հասկացա այդ ժողովները արդեն գնում են 7 տարի ինձ հետ աշխատելուց հետո, բնականաբար իմ մոտ ժողովներ չեն կարա լինել, որովհետեւ ես եմ ժողովները անում եւ ես եմ որոշում ինչ պետք է լինի, ոնց պետք է լինի։ Ժողովներ անողները արդեն դռնից դուրս են, դրսից դուրս։ Թեմա ստեղծողները դուրս են գալիս, պաստորեն։ Այդպես, այո։ Իսկ որ ասում ենք կազմ, խոսքը հենց տեսահովակում նկարահանված կազմի մասին է։ Այո, դա առաջին կազմն է։ Ես գիտեմ, որ ուսուց չի պարուսուցի համար ամենադժվար բարդը պերիոդը, կարող եմ ասել, հա, ռոպեներն այն է, որ իր մեծացած, աճացած, կոպիտ ասած մարդ դարձրած դեմքին հնարավորություն է տալիս, փաստորեն բացվում են շատերի դեմքերը։ Ոնց որ ես հիմա իմ բալետի դասատուին, ասենք, անցնեմ ու ասեմ, ես եմ դա արել, ինձ ինքը չի սովորացրել ոչ մի բան, ես ինձ համարեմ ինչ որ արդեն կայացած մեկը, որ ես այդ բալետը ինքս եմ սովորել, բայց չի կարա տենց բան լինի։ Ես մինչև օրս եւ մինչև չգիտեմ երբ իմ ուսուցչուն պետքա շնորհակալություն ասեմ, որ ինքը ինձ դա սովորացրել է, որտեւ ինքն է տարել ինձ այդ պրոֆեսիոնալիզմին։ Իսկ ինչ վերաբերվում է առաջվա կազմին, չեմ ուզում խոսել ոչ մեկի մասին, բայց այո,
բարձրաձայն ասում են, որ մենք ենք, ես, հայրս, մայրս, քույրս, մենք ենք սովորեցրել իրենց պարել, բեմ բարձացրել, մարդկանց մեջ երկիչների հետ աշխատել եւ այլն, ճանաչվել, ինչպես նաեւ բոլորին արդեն դեմքերով ճանաչում էին։ Ահա։ Ոչինչ, անփոխարինելի, ոչ ոք չկա ինձ համար, բացարձակապես թեմա չի կարող լինի դրա մասին, հիանալի մարդիկ են իմ կողքը, որոնք առաջին հերթին մարդ են։ Այո, առաջին հերթին մարդ, ամենակարևորը, այո։ Շատ լավ, ինձ մի հարց էլ հետաքրքրում, որից հետո արդեն կարող ենք նաև ամփոփել թեման, քանի որ ասում են արդեն ժամանակը սպառվել է։ Ովքեր որ ցանկանում են դիմել եւ ընդունվել, ավելի շատ շարքեր ընդգրկվել Ամարաս խմբի, շատ հեշտ է նրանց գտնելը փաստորեն, ոչ մի ձև չգտնեն 51 60 36 հեռախոս համարով, եթե զանգարեք, մեր ադմինիստրատորը բոլոր ձեր հարցերի պատասխանները կտա։ Ասեմ, որ նաև Ամարաս խումբը սկսել է աշխատել Երևանի հեռուստաընկերության հետ, այսինքն շատ տոնական թողարկումների ընթացքում կարող եք գտնել նաև Ամարաս խմբին, իսկ ինձ մնում է եւս մեկ հարց տալ եւ ամփոփել։ Տարին փաստորեն փակում ենք նորից համերգային ծրագրեր, այսպես այնպես։ Իսկ չեք մտածել մասնաճյուղերի մասին։ Չէ՞ որ շատ հիմա համոզված են մեզ, նայում են շրջաններից, ասում են՝ Պավիկա ջան, մենք ո՞նց հասնենք Երևան մեր երեխային բերենք։ Այո, շատ են նման հարցեր եղել, բայց ցավում եմ դեռ դրա ժամանակը չկա։ Ես եկեք չմոռանանք, որ ես արդեն ընտանիք ունեմ, ես ունեմ բալիկ, ու ես իմ բալիկին շատ քիչ եմ տեսնում արդեն։ Իսկ այդպես չպետք է լինի։ Ես փորձում եմ համատեղել, փառք Աստծո, այնպիսի ընտանիք ունեմ, որ իմ կողքին են, ամուսնուս ծնողները բոլորը ինձ օգնում են, շնորհակալ եմ բոլորին, որ ամեն ինչ անում են, որ ես չկտրվեմ այն ամենից, ինչ որ ես ունեմ, Աստված այն ինչ ինձ տվել է։ Լավ, իսկ ինչ վերաբերվում է, որ արդեն մասնաճյուղ Աստված տա, հետո կարողանամ դրանով էլ զբաղվել, բայց հիմա ես միայն կարող եմ այստեղ ամեն ինչն անել, որ ամեն համերգներ, նկարահանումներ Ամարասը լինի։ Հույսով եմ մի օր դրան էլ կհասնենք։ Շատ շուտով է լինել, շատ շուտով, հույսով եմ, հույսով եմ, Աստված տա, կարողանանք ամեն ինչը մեր, այսպես ասած, դասացուցակը նորմալ դասավորենք, իսկ տարին կփակենք մեր տեսահոլովակով վերջապես։ Ահա, կնկարահանենք Ամարասի տեսահոլովակը արդեն իմ հիանալի պարուհիներով, մեր հիանալի նոր խմբով, միև տեսահոլովակի պրեմիերան էլ կանենք օրը ցերեկով ծրագրի ընթացքում։ Շատ լավ, եւ կհայտնի մեր հիթեր նախագծում, հեռուստադիտողները հնարավորություն կունենա քվեարկել, հորիզոնականները դիրքերը բարձրացնել, որպեսզի խմբի ղեկավարը լինի մեզ մոտ տաղավարում, եւ որպես ամփոփող հաղորդավար եւ ամփոփիչ լինի տասնյակը վարող։ Դա արդեն մեր հիթեր նախագծի մասներ։ Իսկ ես ինչ կարող եմ ասել, կարող եմ ձեզ մի միայն հաջողություն մաղթել, հուսով նորից կհանդիպենք, եւ բնական է արդեն ինձ թվում է հաջորդ անգամ կասես, ձին գիտես, եթերից հետո մեր շարքերը լրացվել են տասնյակ մարդկանցով, որի համար ես շատ ուրախ կլինեմ։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ ենք մենք ձեզ, շատ շնորհակալություն Զինա ջան, շատ հաճելի էր, հուսով ենք իրոք մենք էլի կհանդիպենք, կհանդիպենք, այո։ Շնորհակալ եմ։ Իսկ այսքանից հետո շնորհակալ եմ բոլոր հեռուստադիտողներին, որ մեզ հետ են, հետևում են եւ ինչպես միշտ մեզանից ակնկալում են եւ արդեն պահանջում են ինֆորմացիայով լի ծրագիր։ Հավատացած եղեք, վաղը նորից ձեզ սպասում է ամենաթարմ նորություններով օրը ցերեկով ծրագիր, այնպես որ բաց չթողեք։ Ձեզ հետ Ամարաս խումբներ, ձեր Դինա Ակոպովնան, փնտրենքից վաղը ճիշտ 12:30-ին Երևան հեռուստաընկերության ուղի եթերում։ Բարին եմ ձեզ։ Հարի սիրել քեզ ողջ մի կյանք, ես չեմ կարող փչնել քո սրտի սառույցը, ինչը պարզ է խառնել հորինել, ոչ հոգի սրան չէր արժանի, ով խապեց քեզ, որ իզնից մանի, ինձ ասա էլ ինչպե մեմ սորտի սպողոքը քեզ,
ցարհավեց ճանաչած այս